Երկու ամսից ավելի կալանավորված Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի կալանքը երկարաձգելու միջնորդությունն է քննարկում հակակոռուպցիոն դատարանը։ Բաքու Աշոտյանի համակիրներն են քաղաքական գործիչներ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահը մեղադրվում է վատ նման կազմակերպման և խափանման միջոցի պայմանները խախտելու համար։ Արմեն Աշոտյանի խափանման միջոցը փոխելու հարցով որոշ պատգամավորներ երաշխավորություն են ներկայացրել։ Եթե մենք չենք կանգնում մարդու կողքին, ում հետապնդում է հիմա իշխանությունը, վաղը երբ գալու է մեր հերթը, մեր կողքին կանգնող այլևս չի լինելու։ Գիտեք, մեկին ձերբակալել կարող են, 10-ին, 100-ին էլ կարող են, մի քանի ամիս պահել էլ կարող են, բայց 3 միլիոն ժողովրդի, 7 միլիոն հայի հետ ինչ են անելու, 7 միլիոնին կարող են երկիր մուտք գործել արգելել, 3 միլիոնին լրացնել և բանտարկել կարող են, 120 000 արցախցին լրացնել կարող են, ես տեսակետին չեմ։ Ըստ քնչական կոմիտեի Աշոտյանը փորձել է վկաների և մեղադրյալների հետ հարցակնության ուղարկել իր ընտրած փաստաբաններին, որպեսի տեղեկանա հարցակնությունների բովանդակությանը։ Նրան պետական միջոցները վատնելու համար մեղադրել է իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը ամբողջությամբ կեղծիք է որակում։ Այն գործարքի արդյունքում, որը դրված է այս շինց ու քրեական գործի հիմքում, բժշկական համասարանը էապես այսպես լուրջ օգուտ է ստացել։ Եվ վատնում հանցակազմի մասին այստեղ խոսելը բացարձակ ամպեղի է։ 90-ականներից սկսած, երբ մենք ունեցել ենք բանդարգյալներ քաղաքական, ես իրենց գողքին եղել եմ։ Եվ հույս ունեմ, որ մեր բոլոր համակաղակացիները, հայրենագիցները նաև դոքորվեն նույն հավասար վերաբերմունքով և հասկանան, որ մեզ մոտ իրավունքը, օրենքը մեկ է և վերաբերում է բոլորին։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանն ահազանգում է, սա քաղաքական հետապնդում է, ինչը մեր երկրում աստիճանաբար շատանում է, պայքարող հնարավոր խմբերին ու ուժերին իշխանությունը թիրախավորում է։ Վաշուցյանը դժբախտաբար ոչ մի ակն է, իրանից առաջ էլ կան քաղաքբանտարկյալներ, վստահաբար իրանից հետո են լինելու, որքան իրավիճակը սրվում է, որքան պայքարի հնարավորությունը, այսպես ասենք, ավելի ակնհայտադառնում, այնքան քաղաքական ճնշումներն ու բռնաճնշումները տարբեր դրսևորումներով։ Եվ ես ինքս երաշխավորագիր եմ տվել Արմեն Աշոտյանին որպես քաղաքբանտարկյալ ազատ արձակելու, տեսնենք ինչ կլինի։ Ճիշտ ասած չունեմ մեծ հույսեր, որ այս իշխանության ենթակա այսպես կոչված դատական համակարգը արդարադատություն կիրականացնի։ Նիկոլ Փաշինյանին ակտիվ քննադատող քաղաքական գործչին ազատելու հույս ներկաներն առանձնապես չունեն, քանի որ համոզված են դատարանները կատարում են Նիկոլ Փաշինյանի հրահանգները։ Արմեն Աշոտյանի կալանքը երկարացնելու դատական նիստը հետաձգվեց մինչև երկու շաբթի։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն Այսօր։